հաջորդ ասում եմ ընտրությունների մասնակիցներից, հենց լսեք ինչ մի հատ բացահայտումը անում է տականքը այս Արմեն Բարթևանյանը, հենց լսեք ինչ ասում, ասում է 23000 հոգի շեշտում է որ մասնակցել են ընտրություններին, այդ 23000 հոգին այդ ովքեր որ այդ մասնակցում էին, չէ, անձնագիրը դնում էին, որ պետքա նկար հանվեր, 23000 հոգուց ասում է ոչ մեկին է նկարը չի եկել ու ինքը մասնակցել է ընտրության, ընդ որում վստահված անձին ընդեղ նստած ականատես են եղել, որ նման դեպք երբևիցե չի եղել այս ընտրությունների ժամանակ, եւ որ եղել է Նիկոլ Փաշինյանը երկու անգամ ընտրություն եղել, երկու անգամն էլ այդպես դեպքը լիրանորում ես չեմ լսել, որ մարդ մասնակցի ընտրության ու անձնագրի այդ նկարը պատճեն դուրս չգա ու ինքը մասնակցի շարունակի ընտրության, ուրեմն սրա հələ սրանց կեղծիկները արդեն չգիտեն որտեղից ինչից կախվեն, արդեն կախվել են այդ դրա այդ բաներից, ուրեմն ժողովուրդ բոլորը ականատես եք եղել, տեսել եք, անգամ հիշեցնեմ մի հատ դեպք, որ Սերժ Սարգսյանը այս ընտրություններին մասնակցեց, անգամ իր մատնահետքերը չեն բռնում այդ աղջիկ այդ աշխատողը, չգիտեմ այդ ոնց է կոչվում, տարբեր մի քանի անգամ բանը ասեց մատերի տեղերը փոխի, այսինքն ոնց կարար նկարը դուրս չգար ու մասնակցել ընտրության, լավ եթե եղել է նման դեպք ասեք մենք էլ իմանանք, բայց դա բացառված բան է, որովհետև այդ ընտրությունների ժամանակ կամերաներ է դրված, որը որ կեղծել կամ չգիտեմ այդ մասը ջնջել անհնարին է, դուք հիմա ժողովրդին դրել եք դեբիլի տեղ, հիմարի տեղ, եկել եք ժողովրդին, ուզում եք փորձում եք ձեր հիմարություններով ուղեղները լցնել, միանշանակ այս ժողովուրդը ձեր նման հիմար չի, է որ լսի ձեր ականջները կախած, լսի թե դուք ինչ եք հատներ եք պատմում, այն մյուս իր 103000 հոգին ասում եմ լսեք, այն մյուս 103000 հոգին էլ մասնակցել են ասում է բանը, այդ թերթիկը առհասարակ չի հելը, պրոստը մասնակցել են, ասում է հիմա հնարավոր է որ այդ ով որ մասնակցել է իր փոխարեն մեկ ուրիշը մասնակցած լինի կամ ուրիշի անունից ներկայացած լինի, լավ հիմար հիմար մարդ, այդ աստիճանի հիմար կարա լինի, ասենք ի՞նչ հեքիաթես դու պատմում տղա ջան, եթե դու տեղյակ չես, ես քեզ ասեմ ամեն մարդ ընդեղ ունեցել է վստահված անձ, այսինքն ուզում ես հիմա դու մարդկանց ապացուցում ես որ դեր վստահված անձ է, անձեր է այդ Հայաստան դաշինքի, կոպիտ ասած տանձի գլուխներ են եղել, հա, որ անկապ եկել են նստել են այդ ու տենց դեպք ա եղել, ոչ մեկ չի իմացել, հա, չի արձանագրել տենց հանգ դեպք, էդի հանգարց դու այսօր որոշեցիր որ 23000-ը տենց ա եղել, 103000-ը նենց ա եղել, բայց ինչի համար էր ինչի համար էր ձեր Հայաստան դաշինքը դրել վստահված անձ, եթե այտենց դեպք կարարելներ ու ոչ մեկ դրա մասին չի իմանար, մի հատ խոչընդոտ հանգարց չլիներ, սրանց տականքությունը, հաջորդը ասում է մշուշոտ ապագա ու բանակում ասում է ելակ են տվել ու թուրքին են Հայաստան հրավիրել, սրանք լրիվ մեզ այս ժողովրդից դրել են բանը, չգիտեմ երկու տարեկան են մսուլ մանկապարտեզի երեխեքի տեղ են մեզի դրել, որ մենք ոչ մի բան չենք հասկանում, ուրեմն այս տականքների հիշողությունից ջնջվել է որ իրանց Քոչարյան պապան դուաբա էլ Ալիևի հոր հետ էր հանդիպում բերանը բացած, էլ այս Ալիևի հետ էր բերանը բացած հանդիպում, էլ փողեր էին իրար փոխանցում, էլ չգիտեմ ինչեր պայմանավորվածություններ էին իրար հետ ունենում, սրանց ուղեղից էդի լրիվ բան ա եղել, պետք է մի հատ ռեստարտ անեն որ հասկանան ինչ են առհասարակ խոսում, այսինքն դու ում ես դրել, մեզ ես դրել թուրքի տեղ, հա, մեր այս ժողովրդին ես, այս ազգին ես դրել թուրքի տեղ, այն մեծամասնությանն ես դրել թուրքի տեղ, ովքեր որ ընտրել են վարչապետին, ձեզանից թուրք մարդասպան կեղտոտ անցյալով մարդ չկա, այսինքն ձեր այդ 300 քանի հոգանոց գլուխները, ովքեր որ հավաքվել եք տեղ, ես ձեզ բացահայտ ասում եմ, դուք մարդասպան կերպարի կողքը կանգնել եք, կատարում եք իրան, միատել եք էլ հերիք չէ այս արդար ժողովրդին, հանում եք մեկը մյուսի դեմ, այսինքն դուք ժողովրդին ինչ եք ուզում ապացուցած ելնեք, ուրեմն յուրաքանչյուրը մի հատ պարզ ձեր ուղեղի մեջ էլի նորից ռեստարտ արեք, որ այն մարդն է արդարանում,
Այն մարդնա փորձում այն մյուսի գլխին ինչ որ մի բան սարքի, ում տակը լիքը կեղտ կա։ Ձեր տակը այնքան կեղտ կա, որ դուք հիմա էլ հիմա փորձ ինչ էլ փորձեք ասեք, այդ բանը, ընտրության կեղծիկներից խոսակ, այն դուք նենց բաներից եք խոսում, ինչը որ եղել է ձեր տարիներին, մենք ականատես մարդիկ ենք եղել։ Մենք շատ շատ լավ այդ ամեն ինչը տեսել ենք։ Այսինքն դուք այդ երեք պրեզիդենտները, ովքեր որ նախագահները, ովքեր եկան Հայաստան, Հայաստանը հիմքից կործանեցին, հիմքից քանդեցին սաղ, սաղ այդ էլ 50 փայ մտան, էլ չգիտեմ ընդեղ իրանց 10 ովքե կտեսան, այն մեկը բանը նարկոտիկների տակ մնաց, այն մեկը չգիտեմ ինչերի տակ մնաց, այս մեկը լրիվ մարդ այնքան մարդ սպանեց խելքից դուրս ու այնքան հանցանքներ գործեց խելքից դուրս, ու եկել է այս ազնիվ մարդը, պայքարում այս 3 տարի ձեր նման թուրքերի դեմ, հիմա դուք փորձում եք ինչ որ կերպ ձեզ մխիթարեք, փորձում եք նենց անեք, որ դուք ազնիվ արդար ժողովուրդ եք եղել։ Ընդ որում այս ժողովուրդները ձեր ազնվությունը չգնահատեն, ընտրեց վարչապետին, հա, այդ եք ուզում։ Այսինքն հաստավիզ, որ ասում ես ելակ եք տալիս զինվորներին, բա ում տան այդ ելակը, Գերդաստանի, բա ինչ պիտի անեն, բա որ զինվորին չտան, ում տան, այդ ականքն, այդ ձեր ժամանակով ա եղել զինվորը սոված, ձեր ժամանակով, ես որ լսում եմ զինվորները ձեր ժամանակվա ծառայած ինչեր են պատմում, իմ մազերը բիզ-բիզ ա կանգնում, դուք ոչ մի բան այդ երեխեքին, դաժե սնունդ չեք ապահովել այդ երեխեքին, ուր մնացք թե ինչ-որ մի հատ կարանակ, ինչ-որ ինչ-որ մի հատ միրգ կամ ինչ-որ մի բան տաք այդ երեխեքին, դուք հասարակ էլեմենտար բաներ չեք արել, ուրեմն հիմա որ հելել եք տենց մեծ-մեծ փրթում եք, այս ժողովուրդը անգիր այդ ամեն ինչը տեսել է, հերիք է այդ ձեր հռոմի պապի հեքիաթները, ամեն անգամ բերեք մարդկանց աչքը, այդ ովքեր որ ձեզ լսում է, ձեր կռուգը կարա ձեզի հավատա, այս մեր այս արդար ժողովուրդը ձեզ չի կարա երբեք հավատա, հիմա ձեր կողքը կանգնածա ով, հիմա ասեմ, իշխանի նման, դաշնակների նման, այդ իշխանի կամ իշխանի կա, չգիտեմ ովքեր են, դավաճանները, որ ամբողջ կյանքում դարերի պատմությունով դաշնակները միշտ եղել են դավաճաններ, այդի հակառակը ոչ մեկ չի կարա ապացուցի, միշտ ամբողջ կյանքում որտեղ լսել են դաշնակ, ուրեմն մտածել են, որ այդ դաշնակների տակ մի բան կա, ինչը որ մենք տեսանք այս ողջ պատերազմի ընթացքում էլ, ընթացքից հետո էլ, ձեր իշխանիկին էլ, ձեր հայաբան այդ դաշնակներին է, այդ ամեն ինչը շատ լավ տեսանք, այսինքն իշխանիկը այն տեսակներ, որ Բաղրամյանում բանը սարքել էր Բաղրամյան փողոցը, Փարվանա ռեստորանը, այդ էլ անցանք, ով ա կանգնած ձեր կողքը, Սեյրան Օհանյանը, ով դավաճանություններ արեց, ով այս ողջ պատերազմի ընթացքում հրամանները, որը որ իրանությանը չէ համապատասխանում, ովքեր են ձեր կողքը կանգնած, գեներալներ, որոշ մի գեներալներ, ովքեր որ եվս պատերազմի ողջ ընթացքում դավաճանեցին, էլ թուրքին իմացություններ տվեցին, էլ չգիտեմ ինչեր արեցին, ով ա եղել ձեր կողքը կանգնած, Սերժ Սարգսյանը, Սաշիկը, նոր ես մի քիչ առաջ տեսա Հոլովակյանը ինչեր են արել ու քանի միլիարդներ են հատկացրել Ադրբեջանի, այդ ամեն ինչը գցեցի տեսակ, այդ ուրեմն այդ մարդիկ են ձեր կողքը կանգնած, ու այդ մարդիկ ոչ միայն հավատ չունեն,